պետք է արձանագրել, որ իրադրությունը շարունակում է մնալ ծայրահեղ լարված, հումանիտար ճգնաժամը շարունակվում է, մենք մշտական կապի մեջ ենք Լեռնային Ղարաբաղի գործընկերների հետ, և այսօր առավոտյան ունեցած քննարկումների արդյունքում կարող ենք արձանագրել այնուամենայնիվ, որ դրական տեղաշարժի իրադրության որոշակի հույսեր կան, և դա Լեռնային Ղարաբաղի մեր մի շարք գործընկերների գնահատականն է, որը մենք նաև ինչ-որ առումով կիսում ենք։ Ինչի մասին է խոսքը, կամ ինչ նկատի ունենք, երբ որ ասում ենք, որ դրական զարգացումների հույսեր կան, նկատի է առնվում, որ Լեռնային Ղարաբաղի բնակավայրերի բնակիչները, մեր հայրենակիցները կարող են իրենց տները վերադառնալու իրական հնարավորություն ստանալ, բայց նաև ուզում եմ հետևյալը ասել, այսինքն այս թեմաներին մենք պարբերաբար ենք անդրադառնում, պետք է արձանագրել, որ մենք փորձում ենք, ոչ թե փորձում ենք, մենք արձանագրում ենք, որ իրավիճակը դինամիկ է և փոփոխական է, այսինքն տեղեկությունը, որ մենք ունենք այս պահին, կես ժամից կարող է այդ տեղեկությունը փոխվել, բայց շատ կարևոր է, որ ամեն պահի մենք ունենանք ճշտված և ճշգրտված տեղեկություն այդ պահի մասին և նաև որոշակի պատկերացումներ դինամիկայի մասին, նաև որոշակի հույսեր կան հումանիտար իրադրության բարելավման վերաբերյալ, չի բացառվում, որ այսօր հումանիտար աջակցության ավելի մեծ խմբականակներ մտնեն Լեռնային Ղարաբաղ, և հիմա ես ուղղակի ավելի մանրամասն չեմ կարող ասել, որովհետև կան որոշակի պայմանավորվածություններ, որոնք այս պահին դրանց իրագործումը պետք է մեկնարկի, կմերկնարկի թե չէ, ես դա չեմ կարող ասել, բայց որ կան որոշակի պայմանավորվածություններ, դա հստակ է, էլի խնդրում եմ հաշվի առնել և մեր հայրենակիցներին և կառավարության անդամներին, որ խոսքը դինամիկ գործընթացի մասին է։ Նաև ուզում եմ ևս մեկ անգամ պարզաբանել մեր դիրքորոշումը կապված Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների Հայաստանի Հանրապետություն հնարավոր տեղափոխման հետ։ Մենք գնահատում ենք, որ սա տեղի կունենա և կարող է տեղի ունենալ այն պայմաններում, երբ արձանագրվի մեր հայրենակիցների Լեռնային Ղարաբաղում մնալու անհնարինությունը, բառից, այսինքն այս իրավիճակը շարունակվի։ Այո, մենք գնահատում ենք, որ այս պահին կա այդ անհնարինությունը, առկա է, այսինքն եթե իրավիճակը չբարելավի, այդ խնդիրը իհարկե բոլորիս օրակարգում կլինի։